çünkü sinecim. Ortayım. İşbeses. Şatla. Sana kalan konu da var zamanla kitap, ama tretir, hatırlı zanskatsiyonu var. Portanın kaysor kosel ko biznesiz, mikiç nanadevicimiz, kosor cagavicimeriz. Tamam. Tamam. Kani tarihe var artanız bağlı mısınız biznesov? Նախարաջին ուզում ասեմ շնորհակալություն գրավերքի համար, առաջին անգամ է, որ այսպիսի ֆորմատում հա հարցազրույց տալիս, շատ հետաքրքիր բան եք նախաձեռնել և հույսով եմ շատ առաջ կգնաք։ Սկսեմ իմ բիզնեսից, որ ստեղծվել է 2006 թվականին, եղել է դա ռադիո, նոր ռադիո, 2006 թվականից մինչև առ այսօր այն կա, այն աշխատում է և մեծ հաճույք եմ ստանում, բավականությունը շատ մեծ է։ Իսկ ինչպես ծնվեց ռադիո ունենալու գաղափարը քեզ մոտ։ Ինչպես ծնվեց, չգիտեմ, քանի որ ուզում էի զբաղվել ինչ-որ մի բանով, ինքս ունենալ ինչ-որ մի սեփականություն, հա կարող եմ այդպես ասել, որ երբ փորձում էի և շոու բիզնեսի մեջ մնալ, հեռու չգնալ շատ, երևի միակ մոտ կապը դա ռադիոն էր, որ շատ ուրախ եմ, որ եղավ այդպես։ Այդ միտքը ծնվեց և կարողացա հասցնել մինչև այսօր, որ նոր ռադիոն արդեն դարել է ինչ-որ հետաքրքիր, հա, անուն, նոր ռադիոն, բոլորը գիտեն արդեն դրա մասին։ Կասում են բավականին լավ արձագանքներ ունի, ինքը ռեյտինգ ասված է, այսպես հասնում, բավականին լավ ռեյտինգ ունի այո ռադիոների մեջ, շնորհավորում եմ քեզ։ Իսկ քո մասնակցությունը գեղեցկության մրցույթին օգնեց դա ինչ-որ կերպ։ Մասնակցությունը գեղեցկության մրցույթին երբ թե ընդհանրապես կապ չունի դրա հետ, բայց կա և կա նաև, և հույսով եմ կլինի այն ձգտումը իմ մեջ, որ մինչև այսօր եղել է, եթե կա ձգտում, եթե կա ցանկություն, հաստատ ինչ-որ մի բան կարող ես անել, իհարկե քո հնարավորությունների սահմաններում։ Իսկ հեռուստանախագծեր չես պատրաստում անել։ Շատ առաջարկներ կան հեռուստանախագծերի հետ, ուղղակի երբ որ հեռուստանախագիծը, քանի որ շատ պատասխանատու մարդ եմ, երբ որ վերցնեմ հեռուստանախագիծ, դա նշանակում է, որ ես պետք է յուրաքանչյուր շաբաթ կամ յուրաքանչյուր ամիս ներկա գտնեմ այստեղ լինում Երևանում, բայց ես շատ եմ ճամփորդում, թե աշխատանքի բերումով, թե ընդհանրապես, այդ պատճառով չեմ կարողանում վերցնել այդ հեռուստանախագիծը և տանել մինչև վերջ։ Իսկ վերջերս ամենահետաքրքիր հրավերը, որ ունեցել ես Եվրոպայից, որն է և ինչի համար ես եղել։ Վերջի հրավերը, չէ, վերջինը եղել է ուղղակի հանգստի առումով, սեպտեմբերին մեկնել եմ Բալի ընկերուս հետ, երեք շաբաթ մնացել եմ Բալիում, շատ հաճելի ժամանց եմ անցկացրել և ընդհանրապես շատ հետաքրքիր էր նոր վայրում հայտնվել, քանի որ շատ եմ ցույց ճանապարհորդություններ, բայց աշխատանքի բերումով ոչ թե հրավերքները, այլ ավելի շատ հիմա, ավելի երկու տարի առաջ 2009 թվականին Լոնդոնում եմ սովորելու առումով եմ գնացել, ոչ թե մոդելային կամ ինչ-որ աշխատանքի բերումով, այս սովորելու առումներով, իսկ մոտ ապագայում կամ նորից կամ մեկնեմ սովորելու կամ արդեն մտածում աշխատանքի մասին։ Մինչ այսօր գեղեցկուհու տիտղոսը ստանալուց հետո Հայաստանում կա դեռ այդ ամենը քո հետ կապված, գրում ես այդ տիտղոսը մինչև այսօր։ Պատկերացրեք, որ շատ ուրախ եմ և շատ հաճելի եմ, որ մինչև այսօր կարող է ինչ-որ տեղ նույնիսկ է ներկայացնեն կամ չէ ուղղակի հիշեն, որ Լուսինեն մեր Միս Հայաստանն է եղել։ Դա շատ ուղղակի մենակ հաճելի պահեր են դա արթնացնում իմ մոտ ամենայն դեպս։ Մենք էլ ենք շատ հպարտ, որ դու հայի ես, մենք նման հայոհի, գեղեցկուհի։ Լուսինե ջան, իսկ բիզնեսը այսօր կոնկրետ քեզ թույլ է տալիս, դու ինքդ հոգաց քո ծախսերը։ Ես հոգացել եմ իմ ծախսերը արդեն վաղուցվանից, 14 տարեկանից, երբ որ սկսել եմ մասնակցել ինչ-որ նորաձևության շաբաթների, թե ցուցադրությունների, թե գովազդային հոլովակներում նկարահանվելու, և արդեն սովոր եմ ինքս իմ աշխատանքով և ինքս իմ աշխատավարձով, հա, ինքս ինձ ապահովել, երբևիցե շատ վաղուց է եղել այդպիսի բան, որ ես իմ ծնողներից գումար խնդրեմ կամ պահանջեմ, քանի որ դրանից հետո աշխատել եմ նաև Միլանում, Փարիզում, Տոկիոյում, որպես մոդել, և արդեն ինքս իմ փողի գումարի իմաստը արդեն վաղուց եմ հասկացել, մինչև այսօր իհարկե։
իսկ ինչպես պատրաստվում Հայաստանից գնալ եւ աշխատել մի երկրում։ Ինչպես ասեցի, այնպեսի մտքեր կան, աշխատել հենց իմ մասնագիտությամբ, ավարտել եմ Սլավոնական համալսարանը, միջազգային հարաբերություններ, դիվանագետ։ Կան այնպեսի մտքեր, կան այնպեսի ցանկություններ, բայց դեռ հաստատ ոչինչ չեմ ուզում ասել, երբ որ լինեն անպայման։ Այսինքն, եթե աշխատես, աշխատես որպես դիվանագետ, այլ ոչ թե որպես մոդել։ Ինչ ես, ես արդեն որպես մոդել աշխատել եմ, ցանկությունը իրականացել է, հավեսս հանել եմ, քանի որ դրան միշտ վերաբերվել եմ որպես հոբի, ոչ թե աշխատանք։ Լավ, իսկ մասնակցելով եւ լինելով մոդել, այդքան նորաձևություններին հետևում ես նորաձևությանը։ Պատկերացրեք, որ այո, միջև դա էլ փոքր ժամանակ էլ միշտ հետևել եմ նորաձևությանը եւ միշտ շատ մեծ կարեւորություն է իմ համար տեղ եմ տվել թե հագուստին, թե սանրվածքին։ Դա փոքր տարիքից է ստում աղջկա մեջ գալիս եւ յուրաքանչյուր մարդու մեջ երևում։ Դա կա, թե չկա, արկա է։ Կա, որ այս բրենդ, որ դու շատ սիրում ես եւ միշտ օգտվում ես այս։ Ու այսպես բրենդ չկա, նույնիսկ կարող եմ, կարևոր չի։ Մեր հայ դիզայներներից եմ օգտվում շատ հաճախ, յուրաքանչյուր, ասենք, չգիտեմ, Դաշեր մրցանակաբաշխություն, թե Armenian Music Awards Los Angeles-ում, հա, կապ չունի, բայց առօրյա կյանքում օգտվում եմ յուրաքանչյուր բրենդից, եթե դուրս եկավ, եթե հարմարավետ եղավ հագուստը, կգնեմ հաստատ։ Իսկ Լուսինեի համար կարևոր է հագուստի արժեքը։ Այսինքն թանկ առումով, թե թանկ է, ուրեմն լավն է, բայց չէ, այսպեսի մոտ ընդհանրապես չկա, ընդհանրապես, եթե դուրս եկավ, եթե հարմարավետ եղավ, եթե ես զգացի, որ դա ինձ սազում է, հաստատ կգնեմ յուրաքանչյուր բան։ Լավ, իսկ անձնական կյանքում խոսենք մի փոքր անձնական կյանքից։ Անձնական կյանքում չկան փոփոխություններ, եթե ամուսնանամ անպայման դրա մասին, թե բոլորը կիմանան մի անգամից, խոսք եմ տալիս, ուղղակի խոսք եմ տալիս, եթե այդպիսի բան լինի, բոլորը մի անգամից կիմանան, բայց անձնական կյանքից այդքանը չեմ սիրում մանրամասնել։ Իսկ ապագա ինչ պլաններ ունես, մի փոքր պլաններից խոսենք։ Ապագա պլաններ կան հերոստանը, պետք է ուղղակի որոշել այստեղ եմ ունում, թե մեկն եմ արտերկիր, բայց ավելի շատ պլաններս ուղղությունը դեպի արտերկրում աշխատելն է հիմա, հենց հիմիկվա դրությամբ եմ ասում, բայց եթե այստեղ մնամ, կլինի հերոստանախագիծ, կլինի նոր ֆիլմ, այսինքն եթե այստեղ մնամ, շատ առաջարկներ կան եւ շատ բաներ կան, որ կարող եմ իրականացնել։ Շնորհակալություն շատ, Լուսինե ջան, հաճախ ժպտակ, ես շատ սազում եք ժպիտակ։ Շատ շնորհակալ եմ։ Քեզ հաջողություններ ենք մաղթում եւ ամենայն բարիք։ Շնորհակալություն ձեզ նույնպես։